Ասված է վաղուց, մոտ 2000 տարի առաջ. Աստուն Աստուն, կայսրինը կայսրին. Եվ ուրեմն մենք էլ, հետևելով այս բարձր օրինակին, զատենք տարբեր երևույթները իրարից. Շատ ծանր բարոյական առումով, հետևանքների առումով, պետության համար հիմնակարային լինելու առումով, խոսքը ընտրական մեխանիզմների մասին է, ընտրական ինստիտուտների. Շատ ծանր առարկ է մեղսագրվում մի մարդու կամ մասնակցություն այդպիսի առարկին, ով կուսակցության ղեկավար է, ով խորհրդարանական խմբակցության ղեկավար է. Եվ շատ հեշտ է ընկնել ծուղակը և քաղաքականացնել իրավական գործընթացը. Եվ ահա իմ առաջարկը, երբ ես ասում եմ զատենք տարբերի բաների իրարից, իմ առաջարկը կայանում է հենց դրանում. Ես առաջարկում եմ տարանջատել քաղաքական կոնտեքստը, քաղաքական հատվածը հարցի և իրավական. Անշուշտ Գագիկ Ծառուկյան քաղաքական գործ չի, Բարգավաճ Հայաստան քաղաքական միավորման մասին իմ քայլի գործընկերները ևս, և ես էլ ունեմ իմ պատկերացումները, իմ գնահատականները, որոնք տալուց այս փուլում առնվազն զերծ պիտի մնամ, որ և կարծում եմ դուք էլ կկիսեք հարգելի իմ քայլական գործընկերները այս դիրքորոշումը, որպեսզի որևէ մեկնաբանություն, որևէ դիրքորոշման արտահայտում, որևէ պահի չմեկնաբանվի որպես քաղաքական ուղղորդում իրավապահ համակարգին և կամ իսկապես սրբորեն պահպանվող անմեղության կանխավարկածի ոտնահարում. Այնուհանդերձ, ինչ որ քաղաքական բաների մասին պարտավոր ենք խոսել. Գիտեք, շատ հեշտ է հանդես գալ կառավարության հրաժարականի պահանջով, երբ գիտես, երբ որ վաղուց արդեն հարուցված են իրավական գործընթացներ, որոնք կարող են հանգեցնել քո այս կամ այն կերպ մասնակցությանը օրենքով արգելված որևէ արարքի. Այստեղ, որպեսզի հասկանանք որն է որից հետո, պետք է պարզ հայացք նետել ժամանակագրությանը, ճշմարտությունը ավելի քան ակնհայտ է. Բայց ակնհանջահաճո է մեր համար, որ որևէ մեկը, որևէ ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ կամ ղեկավար պահանջում է կառավարության հրաժարականը, ոչ, բայց դրա իրավունքը կներեք ունեն բոլոր Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները, մենք պայքարել ենք նրա համար, որպեսզի Հայաստանում լինի ժողովրդավարություն և որպեսզի որևէ մեկը հետապնդվելուց չվախենալով, չսահմանափակվի, պահանջել կառավարության հրաժարականը, եթե դրա անհրաժեշտությունը տեսնում է, սա մեր հավատամքն է, շատ լավ է, որ կարողանում են կառավարության հրաժարականը պահանջել մարդիկ, որոնք տարբեր քաղաքական ուժերի ղեկավարն են, անկախ նրանից հիմնավոր է, հիմնավոր չի, քաղաքացիների որ տոկոսն է պաշտպանում կամ չի պաշտպանում այդ բանը, այնպես որ սա փաստարկ չի, ներդրումներ են արվել կամ չեն արվել, կներեք, բայց աշխատատեղեր են պահվում և եթե ինչ-որ բան այնպես չգնա, աշխատատեղերը կհայտնվեն վտանգի տակ. Հարգելի գործընկերներ, շնորհակալություն բոլոր այն գործիչներին, ովքեր իրենց ստեղծարար աշխատանքով և աշխատատեղեր են ապահովում մյուսների համար, և երկրի տնտեսական կյանքի աշխուժացման համար, և իրանք անձնապես հարստանում են, ինչ կա այստեղ դատապարտելի, ոչ մի բան, կներեք սակայն, սա չի նշանակում, որ կարել է շանտաժ անել այս աշխատատեղերի փակմամբ, հնարավոր կամ անհնար ներդրումներով, հեղափոխությանը ցուցաբերված կամ չցուցաբերված աջակցությամբ և ազատել ձեռքերը որևէ պատասխանատվությունից օրենքի առջև, օրենքի առջև հավասար են բոլորը, և սա նույնպես մեր քաղաքական հավատամքն է, օրենքի առջև հավասար են բոլորը, անկախ նրանից քաղաքական կուսակցության կամ խմբակցության ղեկավար են թե ոչ, գործարաններ ունեն թե ոչ, ներդրումներ բերում են թե ոչ, որևէ մեկին իր տնտեսական գործունեություն կամ քաղաքական կշիռը չի ազատում պատասխանատվությունից. Մենք լիահույս ենք, որ քննությունը կհանգեցնի նրա, որ կպարզվի, որ Գագիկ Ծառուկյանը չունի մեղք իրեն մեղսագրվող արարքում, և մենք այդպիսի զարգացման դեպքում մեր որևէ պատգամավոր գործընկերոջը հետ կողջունենք նորից այստեղ բան խորհրդարանում, բայց եթե պարզվեց, որ դա այդպես չի, կրկին չեմ ուզում խախտել անմեղության կանխարարկածը, ապա բոլորը, Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիները պետք է կրեն անպատասխանատվությունը, որը սահմանում է օրենքը, կրկնում եմ, սա մեր քաղաքական
հավատամքն է։ Ուրեմն քաղաքական մասը անջատենք այս քննվող հարցից եւ անդրադառնանք զուտ իրավականին։ Իրավական առումով եւ չեմ կարող մասնագիտական առումով եւ նաեւ բարոյական առումով շատ բան ասել։ Դաշտը իրավական հարցությունում է, դաշտը հարցը պետք է թողնենք դատախազին եւ փաստաբաններին, հարցի մասին վճիռ կայացնելը պետք է թողնենք դատարաններին։ Որևէ մեկը որևէ մեկին ոչնչով թող չսպառնա, ամեն ինչ պիտի ընթանա այնպես, ինչպես սահմանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը եւ օրենքները։ Այսքանը թերևս, շնորհակալություն։